Ես ուզում եմ հիշեցնել, որ այ երբ որ Դաշնակցությունը այստեղ խրոխտ կերպով հանդես է գալիս որպես նվաճողական կազմակերպություն, 90-ականներին, երբ որ Ղարաբաղում հայկական կողմը տարածքային ձեռքբերումներ էր գրանցում, այդ նույն Դաշնակցությունը Երևանի փողոցներում միտինգներ էր անում այս օրերի նման եւ պահանջում էր այն ժամանակվա իշխանության հրաժարականը եւ այն ժամանակվա իշխանությանն էր ասում դավաճան։ Այսինքն, բա եթե այդքան դուք տենց հողեր նվաճող եք, բա այդ ժամանակ ինչ էիք խոսում, այդ ինչ ցույցեր էիք անում այդ ժամանակ։ Կամ որ ասում է, դուք հրաժարվում եք անցյալից, դուք հրաժարվում եք մեր ինքնությունից, հա։ Բա այդ երբ որ Թուրքիայի նախագահը գալիս էր Հայաստան, Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը նայելու, այդ ցեղասպանությունը ուրացողն էր, խի էիք Ծիծեռնակաբերդի լույսերը անջատում։ Այ Արարատը ուրացողն էր, ինչի էիք հավաքականի մարզաշապիկից Արարատի պատկերը հանում։ Բայց սաղ դուք եք արել ձեր իշխանության ժամանակ, բա ուրացել եք, խեք ուրացել, հա։ Բա խեք ուրացել, ձեզ թվում է մարդիկ մոռացել են։ Բա խի եք դուք անցյալից հրաժարվում։ Ձեզ թվում է, որ այստեղ մարդիկ են նստած, ովքեր որ քաղաքական հիշողություն չունեն, չեն գալու ձեր երեսին ճպացնեն ձեր ապրած կյանքը։